Որդորում է, որ մենք ոչ թե մեր կյանքի նպատակը, մեր աշխատանքի հիմնական ուղղությունը, մեր ճիգերի, ջանքերի մեծ մասը ուղենք խորհրդական կերակրին, ժամանակավոր կյանքին, այդ մենք մեր հայացքը դարձնենք հավիտենական կյանքի երանգին։ Մենք սրա համար աշխատենք, որովհետև մարմինը օգուտ չունի, հոգին է կենդանարը, հոգին է կենարարը։ Եվ այստեղ ուզում եմ մեջտեղ բերել այսօրվա Պողոս Առաքյալի թղթից ուղված Տիմոթեոսին հատվածը։ Ասում է, իմացիր, որ վերջին օրերին չար ժամանակներ պիտի գան, երբ մարդիկ պիտի լինեն անձնասեր, փողասեր, հպարտ, ամպարտավան, հայոյող, ծնողներին անհնազանդ, անշնորհակալ, անմաքուր, անհաշտ, անգութ, վանսարկու, անժուշտալ, դաժանաբարով, անբարեսեր, մատնիչ, անդուգն, մեծամիտ, ավելի շատ հեշտասեր, քան աստվածասեր։ Մարդիկ, ուշադիր եղեք, որ առել են աստված պաշտության կերպարան, սակայն ուրացել են նրա զորությունը։ Ես ավելի մեզ ավերապես, որ մենք աստված պաշտության կերպարան ունենք, բայց ներսից ես ենք։ Որովհետև չենք խորշում, չենք զզվում, չենք հեռանում, չենք ատում մեղքը, որովհետև մեղքը մեր սրտերի մեջ ամուր նստած է։ Մենք արտաքնապես մեզ արդար ենք ցույց տալիս, մենք արտաքնապես բարեպաշտության կերպի մեջ ենք, աստված պաշտության մեջ ենք, բայց մեղքից չենք հրաժարվում։ Այն մեղքը, որ մտավ աշխարհ, մարդուն դարձրեց խորհրդական կերակրի աշխատավոր։ Քանի դեռ մեղքը աշխարհ չէր մտել, Աստված դրախտ տվել էր մարդուն, որ մարդը անաշխատ վայելեր։ Բայց երբ մեղքը մտավ աշխարհ, Աստված ասաց, երեսի քրտինքով ուտես օրվա ածը։ Հիմա ինչի՞ որ Աստված ասել է, ուրեմն մենք պիտի անընդհատ կրտնենք այդ օրվա ածի համար։ Այո, մենք պիտի կրտնենք օրվա ածի համար, բայց ընդամենը օրվա ածի համար։ Աստված չասեց, երեսիդ կրտինքով քեզ երեք կյանքի, հինգ կյանքի կամ այս աշխարհի մեջ հավիտենական հանգստության համար տկնիր ու տառապիր։ Աստված ասեց, ընդամենը օրվա հացը կեր, իսկ աշխատիր հավիտենական կյանքի կերակրի։ Ինչ է հավիտենական կյանքի կերակրի։
այն հացն է մեր տերնասմեն, որ իջնում է երկնքին եւ կյանք է տալիս աշխարհին։ Ո՞վ է այդ հացը։ Մեր Տեր Հիսուս Քրիստոսն է, որ իջնում է երկնքից եւ կյանք է տալիս աշխարհին։ Հիսուսի ավետարանն է, Հիսուսի վարդապետությունն է, Հիսուսի ուսմունքն է։ Հիսուսի մարմինը եւ արյունն է, հավատքն է, հույսն է, սերն է։ Եկեղեցին նրա համար է, որ մեզ մատակարարի հավիտենական կյանքի վերապուրը։ Եկեղեցու նպատակն է բժշկել մեր հոգիները եւ մեզ կերակրել այն կերակրով, որ մնում է հավիտենական կյանքի։ Գիտեք, ավետարանում Տերը որ ասում է, Տերը հավատներ, ես եթե երկնքի թռչուններին կերակրում եմ, դաշտի գազաններին կերակրում եմ, ծաղիկներին հագցնում եմ, միթե ձեզ չպիտի կերակրեմ և չպիտի հագցնեմ։ Բա դուք ինչի եք ձեր կյանքի գլխավոր նպատակը դարձրել կերակու և հագուստ հայթայթերը։ Այսինքն այս ժամանակավոր կյանքը, ձեր նպատակը դարձրեք հավիտենական կյանքը։ Ասեցին, ինչ անենք, ասաց, հավատացեք նրան, ով Հայր ուղարկեց երկինքը, հավատացեք Տեր Հիսուս Քրիստոսին։ Այսա մեր կյանքի նպատակը պիտի լինի Քրիստոսին ճանաչելը, Քրիստոսին հավատալը և Քրիստոսով ապրել մեր կյանքը։ Շատ պարզ բան է, բայց շատ դժվար բան է։ Ինչու՞, որովհետև ապրում ենք ու մեղքի մեջ ընկնում ենք, ապրում ենք ու Քրիստոսի սովորեցրած, քարոզած կյանքից հեռու ենք։ Բա եթե հեշտ բան լիներ, Աստված մի ամբողջ կյանք չէր տա, որ մենք դրա համար չարչարվեինք, տարապեինք, ճանայինք, հասնեինք։ Ամբողջ կյանքի խնդիր ասա։ Այսինքն, բայց խնդիրը ի՞նչն է, մենք պիտի որոշում ունենանք, մենք պիտի ցանկություն ունենանք, մենք պիտի մեկը միշտ որոշենք, որ ես ընդնում եմ հավիտենական կյանքի կենաց հացի ճանապարհին։ Ես ընդնում եմ հոգու հացը։ Մարմնի հացը ինչքա, որ ինձ պետք է Աստված տալու, ինչքա, որ ինձ պետք է, այդքան ես աշխատելու եմ, ավելին վնասակարը, ավելին վտանգավորը, ավելին ինձ մեղքի մեջ հագցում, ավելին ինձ գայթակղում է։ Հակոբոս առաքյալը իր ընդհանրական թղթում ասում է, յուրաքանչյուր ոք մենք, որ մեղքի մեջ ենք, փորձվում է հրապուրվելով և խաբվելով իր ցանկություններից։ Մեր ցանկություններն են մեզ հրապուրում և խաբում, դրսից մեզ չեն հրապուրում և խաբում, դրսից կարող է մի փոքր գայթակղություն լինի, բայց շատ գայթակղություններ կա, մենք հատկապես տրվում ենք նրանց, ինչ որ մեր մեջի ցանկությունն է։ Յուրաքանչյուր ոք փորձվում է հրապուրվելով և խաբվելով իր ցանկություններից, այնուհետև ցանկությունը հղանալով մեղք է ծնում, մեղքը հասունանալով,
mahe berum. Իմ սիրելի եղբայրներ, մի խաբվեք, քանի որ ամեն բարի շնոր եւ կատարյալ պարգև վերևից է իջած, լույսի օրից, որի մեջ չկա փոփոխում կամ է փոփոխման ստվեր. Մեր ցանկություններն են, մեր մեջից է դուրս գալիս մեղքը, և որը սպանում է մեզ. Պողոս Առաքյալի նման մենք շատ հաճախ հայտնում ենք այն վիճակի մեջ, որ ասում ենք ինչ խղճալի մարդ եմ ես, ով կազատի ինձ այս վիճակից, որովհետև գիտեմ բարին, բայց իմանալով բարին գործում եմ չարը, գիտեմ Աստծո պատվիրանը, բայց խախտում եմ Աստծո պատվիրանը, հակառակում եմ Աստծո պատվիրանին, կարծեք իմ մեջ մի օրենք է գործում, որ հակառակ է Աստծո օրենքին, ասում է Պողոս Առաքյալը. Եթե այս վիճակն ամեզ մոտ, ուրեմն մենք քիչ ենք ավորում, քիչ ենք կարդում Սուրբ Գիրքը, քիչ ենք մտածում Աստծո պատվիրանների, Աստծո խորհուրդների, Աստվածաշնչի խորհուրդների մասին. Որովհետև ով պիտի ազատի մեզ այս վիճակից? Պողոս Առաքյալն ասում է Հիսուս Քրիստոս պիտի ազատի այս վիճակից. Ինչպես պիտի ազատի? Երբ որ մենք խնդրենք, երբ որ մենք աղոթենք, երբ որ մենք աղաչենք, երբ որ մենք անդադար այցենք սրա համար Տիրոջը, ոչ թե անդադար մեր միտքը, մեր մտածումները, մեր խորհուրդները պտտվեն կորստական կերակրի շուրջ, այս ժամանակավոր կյանքի բարիքների, վայրքների, չգիտեմ ինչերի շուրջ, այլ երբ որ մենք անընդհատ մտածենք հավիտենական կյանքի, փրկության կերակրի շուրջ, եթե մենք անընդհատ այս խոգուն մեջ լինենք և աղոթքի մեջ լինենք, Աստված մեզ կհանի այդ վիճակից, եթե մենք միայն ասում ենք ես, որ մենք ուզում ենք փրկվենք, ուզում ենք հասնենք երանության, ուզում ենք հասնենք երկնքիարկայության, ուզում ենք մեղքերը հաղթարենք, բայց մեր հոգին, միտքը չարության, ապելության, անհնազանդության, բոլոր այն բաների մեջ է, ինչ որ այսօր թվարկում էր Պողոս Առաքյալը Տիմոթեոսին ու բացի ուտում, մենք անօգուտ տեղում պիտի դողանք, ու այդպես էլ երկնքիարկայության ինչ ասենք. Ու մեր Տիրոջ հորդորին, գնացեք, աշխատեք, ոչ թե կորստական երակրից, այլ այն բացի համար, որ կյանք է տալիս աշխարհին, ավիտենական կյանքի երակրի համար, ամեն։ Սակացային բարբարով բաներս վերանս մեր, կարթարս կեր երկավորդան երկեր և աստեր։ Oh,
eram pe rost, vorbim de copii, de coie vor amină. Thank you.